2022 թվականի պետական բյուջեի նախագծով աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության բոլոր ծրագրերի հանրագումարով հատկացված ֆինանսավորումը ըստ մեր բյուջեի համար պատասխանատու կառույցների ամենամեծ ֆինանսավորման ծավալը պարունակող ուղղությունն է և դա բնական է, որովհետև այն սոցիալական կարևորագույն հարցերը, որ լուծվում են այս գերատեսչության կողմից, իրենց թե ծավալով, թե նշանակությամբ թերևս ամենակարևորն են կամ կարևորներից են։ Ներառում է 16 ծրագրային ուղղություն, 93 միջոցառումներ, ընդհանուր հանրագումարով 2022 թվականի բյուջեի նախագծով նախատեսված է շուրջ 580 միլիարդ դրամ ֆինանսավորում, 2021 թվականին հաստատված բյուջեով նախատեսված է եղել 503 միլիարդ 670 միլիոն դրամ ֆինանսավորում, աճը կազմում է 15.1%,